Ռուսաստանի նախագահը այսօր ամփոփել է տարին։ Վլադիմիր Պուտինը պատասխանել է հարցին, թե երբ է ավարտվելու պատերազմ Ուկրաինայում և ինչ պայմաններով։ Նա հիշեցրել է այն 3 սկզբունքները, որի համար Ռուսաստանը սկսել է պատերազմ Ուկրաինայի դեմ։ Պուտինը հիշեցրել է, որ անցած տարի Գարնան Անկարայում համաձայնություն էր ձեռք բերվել, որից հետո կարող էր ավարտվել պատերազմը, բայց Կիևը վերջին պահին հետ է կանգնել խոստումից։ Мир будет тогда, когда мы достигнем своих целей. Խաղաղություն կլինի, երբ Ռուսաստանը հասնի իր նպատակը։ Դրանք չեն փոխվում։ Ուկրաինայի ապա ազգայնացում, ապա ռազմականացում և չեզոք կարգավիճակ։ Հնարավոր համաձայնագրի մեջ, որը պատրաստվում էր, նրանք չհամաձայնեցին, որ պետք է ապա ազգայնացումը, պնդելով, որ ֆաշիզմի աճ չկա իրենց երկրում, բայց ինչպես չկա։ Եթե նրանց ազգային հերոսը նացիստ Բանդերան է։ Բանդերը։ Այնպես որ ապա ազգայնացման թեման ակտուալ է մնում։ Вопрос денацификации он актуальный. Ինչ վերաբերում է ապա ռազմականացմանը, այսօր Ուկրաինան գրեթե ոչինչ չի արտադրում։ Ամեն ինչ նրանց տրվում է։ Կներեք տոնիս համար ձրի։ Ну, на халяву все привоз. Բայց այդ ձրի բերվող զենքը մի օր ավարտվելու է։ Բայց հարցը դա չէ։ Նրանց դեռ զենք կտան, դրա մասին չէ խոսքը։ Ինքնաթիռներ, հոպեր են տվել, մոտ 400-420 տանկ։ Մի խոսքով արեմտյանները ինչ խոստացել են, Ուկրաինան ստացել է, նույնիսկ ավելին։ Մենք ամեն ինչ ոչնչացնում ենք։